Ամեն դեղ ժողովրդի մեծ բազմությունը կհետևեր Հիսուսի, կտեսնեին, թե ինչպես կբժշկեր հիվանդները և կպապակեին լսել, ինչ որ ան գսեր և ուսուցաներ։ Անոնք Գեննեսարետ լիճին մոտակայքը գտնվող ամայի վայր մի եկան, ուր Հիսուսն էր։ Արդեն երեկո էր։ Հիսուս երկար ադեն խոսած ձեր ժողովրդին և բազմաթիվ հիվանդներ բժշկաց էր։ Աշակերտները մոտեցան անոր և ասին. Այստեղը ամայի է, ժամն ալ ուշ է, արձակի այս ժողովուրդը, որպեսզի շրջագակ հյուղերը երթան և իրենց համար գերագուր քնեն։ Հիսուսը ասավ. Հարգավոր չէ, որ երթան, թուք անոնց գերագուր դվեք։ Աշակերտները զարմացան և բադասխանեցին. Մենք միայն 5 կտոր հաց և 2 ցուկ ունինք, ուրիշ ոչինչ։ Հիսուսը ասավ անոնց. Այստեղ բերեք. 5000 այր մարդիկ էին, չհաշված գիներն ու երեխաները։ Հիսուս վերցուց 5 կտոր հացը և 2 ցուկերը, հայացքը դեպի երկինք ուղղեց և օրհնելով գիսեց հացերը և աշակերտներուն դվավ, որպեսզի անոնք բաժնեին ժողովուրդին։ Նույնը ըրավ նաև 2 ցուկերուն։ Բոլորը գերան և հագեցան։ Հացի մնացորդներն դակավին 12 զամբյուղ հավաքեցին։